Արագ մի բան ասեմ, ուրեմն վարչապետը ազգային ժողովում օրինակ ա բերում, որ ընդդիմությունը շատ վատ է խոսում հայ ժողովրդի մասին, օրինակ է բերում իրենց կողմից ասված, օգտագործված բառերը, այդ թվում նաև շունշանգյալը, որը օրերս մի ձայնագրության մեջ դուրս եկավ և ասում է, ես չեմ ուզում հավատալ, որ նման խոսույթը հայ ժողովրդի մոտ, հայ ժողովրդի նկատմամբ, լինի դա որևիցե ընդդիմադիր կուսակցության հետևորդ, թե չլինի, կգտնի որևիցե աջակցություն։ Ուրեմն սրանք բռնում են Նիկոլ Փաշինյանին, ով հայտնի է ժողովրդի նկատմամբ իր հարգանքով, իր վերաբերմունքով, ու հիմա փորձում են պտտել այդ խոսույթը վարչապետի դեմ, իբր վերագրելով, որ վարչապետը նման բան է ասել։ Ուրեմն ես պաշտոնապես ձեզ ասում եմ, դուք ստախոս եք և մանիպուլյատոր եք և հանկարծ չփորձեք, որտեղ Հայաստանի ժողովուրդը համ ձեզ է լավ ճանաչում, համ Նիկոլ Փաշինյանին է լավ ճանաչում, համ մեզ բոլորիս լավ է ճանաչում։ Լավ մնացեք, սիրելի հայրենակիցներ։